Գիտեք, երկու ժողովուրդների, երկու հարևան ժողովուրդների, Ադրբեջանի եւ Հայաստանի, որոնք ունեն եւ արյունալի անցյալ, եւ համագործակցության պատմություն, եւ այսօր մի իրավիճակում ենք, երբ որ կարծեք թե օդում կա խաղաղություն, հարաբերական խաղաղություն, նման նախաձեռնությունները, քաղաքասարակության ներկայացուցիչների այցելությունները Ադրբեջան եւ Հայաստան, ես կարծում եմ օգտակար է եւ որևիցե ձևով վնաս չի հասցնում ոչ խաղաղության գործընթացին եւ ոչ էլ ընդհանրապես որևէ բանի վնաս չի հասցնում, բայց պետք չէ այսպիսի ուրեմն հանդիպումներից, այսպիսի այցելություններից շատ մեծ ակնկալիքներ ունենալ, որովհետեւ քաղաքասարակության ներկայացուցիչները ընդամենը ներկայացնում են քաղաքասարակությունը եւ երբ որ չի լինում կամ լինում է ուրեմն իշխանությունների կողմից բարի կամք երկու հանրապետությունների, ապա նրանց այս հանդիպումները, տարբեր թեմաներով քննարկումները շատ մեծ արդյունքներ չեն կարող տալ եւ պետք էլ չի դրանցից մեծ արդյունքներ ակնկալել, բայց կրկնում եմ այն փաստը, երբ որ այսօր կա ուրեմն հարաբերական խաղաղություն եւ Հայաստան-Ադրբեջան այդ սահմանազատված այդ փոքր հատվածով ադրբեջանցիները գալիս են Հայաստան, Հայաստանը գնում են հայաստանցիները, հայերը գնում են Ադրբեջան, դա ինքնին ես համարում եմ օգտակար նախաձեռնություն։ Նաև պետք է հաշվի առնենք, որ ուրեմն անցյալ տարի Վաշինգտոնում օգոստոսին ստորագրված, նախաստորագրված ավելի ճիշտ այդ համաձայնությունից հետո գործընթացը փաստորեն կանգ է առել, ուրեմն գործընթացի կանգ մենք տեսնում ենք նաև սահմանագծման եւ սահմանազատման աշխատանքներում եւ փաստացի քաղաքացիական հասարակության այս այցելությունները այն քիչ բաներից են, որոնք գործընթացը պահում են, կենթանի են պահում եւ այդ իմաստով եմ նաև շատ կարևորում նման այցելությունները, նման քննարկումները, բայց նաև պետք է մենք հասկանանք, որ քանի դեռ Հայաստանը չի կատարել Ադրբեջանի նախապայմաններից հիմնականը, գլխավորը այն է սահմանադրությունից հանել անկախության հռչակագրի հղումը, մենք պետք է հասկանանք, որ գործընթացը շատ առաջ գնալ չի կարող, այսինքն Ադրբեջանը սպասում է, որ Հայաստանում տեղի ունենան ընտրություններ, ընտրություններից հետո տեղի ունենա կամ տեղի չունենա, ուրեմն հանրաքվե, սպասում են այդ հանրաքվեի արդյունքներին, բայց կրկնում եմ, ամեն դեպքում քաղաքասարակության ներկայացուցիչների այցելությունները ես կարևորում եմ։ Գիտեք նաև ինչու եմ կարևորում, ես ինքս եմ ժամանակին մասնակցել հայ-ադրբեջանական քաղաքասարակության ներկայացուցիչների տարբեր հանդիպումների, այցելել եմ Ադրբեջան, այստեղ հանդիպել եմ ադրբեջանցիների հետ եւ ընդհանրապես մոտ 2 տասնամյակի ես էլ փորձ ունեմ, բայց իմ փորձը այն ժամանակ էր, որ մենք հաղթած վիճակում էինք։ Հիմա քաղաքասարակության ներկայացուցիչները ներգրավված են գործընթացի մեջ, երբ որ Հայաստանը սարսափելի պարտություն է կրել եւ մեզ պարտադրել են խաղաղություն։ Եվ այս պայմաններում այդ մարդկանց գործը շատ ավելի դժվար է, որովհետև մի բան է, երբ որ դու քաղաքասարակության ներկայացուցիչ ես, երբ որ քո պետությունը հաղթած վիճակում է լինում կամ ժամանակավոր հաղթած վիճակում է լինում, եւ բոլորովին այլ բան է, երբ որ քո պետությունը սարսափելի պարտություն կրած է լինում։ Եվ նաև հետևելով թե ինչ քննադատություններ են հնչում այդ մարդկանց հասցեին, ես ուզում եմ ասել, որ պետք չէ շատ ուշադրություն դարձնել այդ քննադատություններին, ժամանակը ամեն ինչ իր տեղը կդնի, եւ այո, քննադատություններն էլ այն գինն են, որ պետք է վճարել այս գործընթացի մեջ ներգրավվելու համար։